այս տերունական օրտյալ առավոտուն գողջունենք բոլորդ, որ մեզի ուղագի եթերով գմիանակ և անոնք, որ հոս ներգա են մեզի հետ, գաղութենք, որ դերը օրտնեցես և բաշտամունքի ընթացքը գսկսինք 139-րդ Սաղմոսեն բաժինը պիտի գարթամ և որպես հարկանք Տերոջը խոսքին գհրավիրեմ, որ ոտքի գայնենք։ Ով դեր զիս քննեցիր ու ջանցար, թուն գիտես իմ նստիլս ու ելլելս, իմ խորուրդս հերվանց կիմանաս, իմ շավիղս ու բարգիլս գիտես, ու իմ բոլոր ջամփաներս գիտես։ Վասնզի բնավ խոսք չգա իմ լեզվիս վրա, ահա ով դեր, թուն ամեն բան գիտես, իմ ետևես ու առջևես զիս պաշարեցիր ու ցերքդ իմ վրաս թրիր։ Այս գիտությունը ինձի խիստ զարմանալի է, բարձր է ու չեմ գրնար հասկանալ զանիգա։ Ուր երթամ քո հոգի հետ ու քո երեսեդ ուր փախչիմ։ Եթե երկինք ելեմ թուն հոնես, եթե թժողքը անգողինս ընեմ, ահա թուն հոնես։ Եթե արշալույսին թևերը առնեմ և ձովուն վերջի ձայրերը փնագիմ, հոնալ քու ցերքդ ինձի պիտի առաջնորդե ու քու աջ ցերքդ զիս պիտի բռնե։ Դեր օրհներ սուրբ խոսքին ընթերցումը պաշտամունքը կշարունակենք Քրիստոսի մեջ շարականը միասին երգելով։ Մեր սիրելի երկնավոր հայրը գփարավորենք քու սուրբ անունդ, անունը, որ ամեն անուն է վեր է, և այդ անունին օրմը ամեն զունգ պիտի ձրի, և ամեն լեզու պիտի թավանի, դերդերանց և թագավոր թագավորած։ Այս առավոտ գցնձանք, որովհետև թագավորի ներգայությունը գվայլենք։ Թագավորը իր սուրբ հոգիով գներկործե մեր մեջ և փառքուտանք այս առավոտյան այն առողջության համար, որ բարգևեցիր մեզի և մեզի կյանք շնորհելով մեր քայլերը առաջնորդեցիր քու դանդ սրահներեն ներս, որբեսի գարենանք
միասին, միաշունչ, միագամ գերբով մեր Աստծուն առջև խոնարհիլ, փարապանել իր սուրբ անունը, մեծարել իր բոլոր գործերը եւ տեսնել իր առաջնորդող աչքը մեր առօրյա կյանքի մեջ։ Ուստի կկոհանանք մեր միակ ճշմարիտ Աստվածը քեզմե, որ մեր կյանքերը կհովես, մեզ քու խոսքովդ կգերագրես, քու հոգիովդ կթրձես եւ գարաչնորթես մեզ, որովհետեւ ամեն մեկս բիդանի անոթները լանք քու հավիդենական ցերկերուտ մեջ, քու նպատակներուտ ծառայելու համար։ Գաղութենք ով դեր, մինչ քանիներս այստեղ հավաքված ենք եւ շատեր կմիանան մեզի ուղագի եթերով, գաղութենք համայն հայության համար, Արցախի, հայրենիքի եւ սպիրկի դարածքին, գաղութենք ով դեր մեր բոլոր թանկագին հայրենիներուն համար, եկեղեցիներուն համար, գազմագերբություններուն համար, որովհետեւ ամեն բան քու հոգիովդ կառավարես, ամեն բանի մեջ թուն առաջին լաս եւ քերիշխան, գաղութենք ով դեր, որ մեզ արթուն ազգ մընես, ամեն վիճակները թաս առնելով, մեր ուղիները շտկելով եւ շիդակ ջամփում մեջ քու հայրական առաջնորդությանդ աբավինելով եւ վստահելով, քեզի գնայինք աշխարհի վիճակին համար, երգիրներ, ուր խաղաղություն չկա, ընտանիքներ, որոնք խաղաղություն չունին, գաղութենք ով դեր, որ քու խաղաղությունդ, որ ամեն մտքը վեր է, մարդկային չանքերով չէ, այլ քերիշխան Աստված իր զարմանալի եւ հրաշալի գերբով այդ խաղաղությունը գշնորե, կխնդրենք, որ այդ խաղաղությունը դիրե ամեն մեկ ընտանիքի կյանքի մեջ, ամեն մեկ անհատի կյանքի մեջ եւ ինչու՞ չէ ամեն մեկ ժողովրդի եւ ազգի կյանքի մեջ։ Գաղութենք այս երկրին համար, որում մեջ գաբրինք նախագահին կառավարության եւ գաղութենք, որ այս երկիրը խաղաղության մեջ բահես, անթորությունը դիրե, փառքավաճի, հոգևորաբես, տնտեսաբես եւ օրինակ հանդիսանանք աշխարհի մյուս երկիրներուն։ Գաղութենք ով դեր հիվանդներու համար, համաճարակեն բռնվածներու համար, կխնդրենք ով դեր, որ ամեն մեկուն վիճակը տուն ամոքես, ամեն մեկուն հրաշագործ գերբերովդ այցելություն ունես եւ բժշկությունդ իրականացած լա։ Գաղութենք նաեւ հոգևոր բժշկության համար, որբեսի հոգևորաբես առողջ լանք, հոգևորաբես բիդանի լանք, հոգևորաբես լանք այն անձերը, այն քույրերը եւ եղբայրները, որ թուն գհաջիս եւ գուզես որ լանք։ Կխնդրենք ով դեր, որ այս պաշտամունքի ընթացքը թուն առաջնորդես կառավարես, ամեն բանի մեջ թուն փառավորվիս եւ մեզի միշտ սորվեցնես խոնարհության ամփարունակ կյանքի ճանապարհը, որուն օրինակը թունես։ Քեզի գնայինք, որովհետև թունես մեր հավատքի առաջնորդը եւ գադարողը եւ այս բոլորը խնդրելու արժանիք չունենք, կխնդրենք մեր դեղը մերնով եւ մեզ հավիդենական սիրով Դեր Հիսուս Քրիստոսի անվանը փառքին համար, որուն վայել է փառք, բադիվ եւ զորություն այսօր եւ հավիտյանս։ Ամեն։ Մեր առաջին երգը 640-ը պիտի լա, որ մեյդ Վահան եղբայրը պիտի կա Աստվածաշունչեն գարթա եւ ապա Ջորջ եղբայրը աղոթքը մատուցե։ 640-րդ երգն է ուրախ սրտով գբաշտենք քեզ։
Կարդալու եմ Մարգարություն Եսայիա գրքից 60-րդ գլուխ 1-4 համարները։ Ելիր, լուսավորվե, քանզի քո լույսդ եկավ, ու Տիրոջը փառքը քու վրա ծածկեցավ։ Վասնզի ահա երկիրը խավար ու ազգերը մարախուղ պիտի ծածկե, բայց քո վրա Տերը պիտի ծագի, եւ անոր փառքը քո վրա պիտի երևնա, ու քո լույսիդ ազգեր պիտի գան, եւ քու վրա ծագած պայծառությանը թագավորներ։ Աչքերդ վերցուր ու բոլորտիքդ նայե, ամենը կժողովին ու քեզի կուգան, քո տղակները թերվեն պիտի գան, եւ քո աղջիկները գիրկի մեջ պիտի վերցնի։ Ամեն։ O parավորյալ Սուրբ Թագավոր, օրհնյալ եք ու Սուրբ անունդ ով դեր, տունես մեր դերը, հայրը, Աստվածը եւ Աբավենը ով դեր, առանց քեզի հույս չկա, առանց քեզի կյանք չկա ով դեր, փառք ու տանք, որ ասքեղեցիկ արավոդյան լույսը ցույցիր մեզի, օրհնություններով գլեցնես աս արավոդյան ով դեր, գխոնարին քու ոտքերու դարչևը ով դեր, գփերենք ամեն աս աշխարհը քեզ հանցնելով ով դեր, օրհնե ամեն ազգ եւ անց եւ ժողովուրդ ով դեր, օրհնեք ու քախնի աշակերտներդ ով դեր, քեզ բդուղ փերող անցերը լան ով դեր, խաղաղություն դուրս աշխարհի վրա, օրհնե աս ամերգայի վիճակները, որ չար անցի ցերքն է ով դեր, բայց քու խոսքիդ համեմատ ով դեր, գիտենք որ դու մեզ գզորացնես եւ աս խորտ ու փորձ ջամփաներում մեջ են անցնելով քու արջևդ լուսավորված ներգա գտնվինք ով դեր, Տուն օրտնե եւ խաղաղությունդ մի բացեցներ աս քալիկ շապատներու մեջը օրտնե այսօրվա բատկամը որ պիտի ստանանք զորացուր եւ քեզ բդուղ փերող անցերը լան գխնդրենք քու Սուրբ Թանկագին անունով դեր դերած Թագավոր Թագավորած Հիսուս Քրիստոսի անունով գխնդրեմ հալելույա ամեն Միդի խնդրեմ որ նստիկ Հիմա ժամանակն է մեր նվերներուն, դասանորդներուն եւ կհավատանք, որ հոգևոր կյանքի մեկ կարևոր բաժինն է նաեւ մեր սիրո նվերներ, դասանորդներ դերոջը դալը։ Ուր որենք մեր սիրո նվերները պատրաստենք եւ գրգենք եւ կամ դանք, ինչպես որ գարաշնորթվենք։ Եվ հիմա ժամանակը մեր նվերներուն է և քիչ հետ ավելի մանրամասն ծանոթություններու մեջ կներկայացնենք։ Կուզեմ հարցնել, որքան գսիրես ճամփորդել, դեղմը երթալ։ Վստահ եմ, որ բոլորս ագսիրենք նոր դեղեր տեսնել, քիչ արձագուրդ ունենալ եւ այս մեր հաջորդ երգը ցույց կտա մեր ճամփորդությունը 276-րդ երգն է։ Yes, yes,
արդարև իր փառքավիտյան ինձ է Հիսուս Եվ որ խավարը ամեն գոմբան է առաջ սորդիստեն անջը կոցել Քանզի ինքներ լույս խավարը գած է իրեն մոտ գարնեմ հասակ թայլեր երկնային արեմ հոգի սողով եմ անսահման լույս Ալելույա երկեմ արդարեմ իր փառքավիտյան ինձ է Հիսուս Այդալուսով մենք մի շուրապ սրտով կհարաչանամ թեպերին դու արտալով իրեն կքալեմ իր քով արևին մեջիվ սիրույն անհուն երկնային արեմ հոգի սողով եմ անսահման լույս Ալելույա երկեմ արդարեմ իր փառքավիտյան ինձ է Հիսուս Ինձ է Հիսուս գիտեք Հիսուսը անձնական ըլլալու է օթի մեջ քիրքի մեջ դեղմը շենքի մեջ ոչ անձնական իմ փրկիչս իմ արորիա քալվածքիս մեջ ներգայությունը այս տերունական օրտյալ առավոտուն գողջունենք բոլորդ մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի անունով ուրախ ենք որ գամած գարկ մթեմքեր գտեսնենք Տերոջը դան մեջ թեմ արդեմ անշուշտ միշտ կուզենք ապահովությունը անորամար է որ դակուտյան գնայինք անորամար է որ թիմակներ կուզենք եւ անորամար է որ հերավորություն իրար մե գբահենք կուզենք որ ամեն մեկս Տերոջը շնորհքով ֆիզիկապես առողջ լանք եւ նույնպես հոգեվորապես առողջ լանք Գուզեմ հիշել թե երեք ընդհանուր հավատացյալ քույր եղբայրներու սկսանք անդամակցության դասընթացը նախաբես սկսած էինք հոգապարծության գազմի մեջ եղողներով եւ երեք առաջին բաժին ունեցանք եւ գուզենք որ փոքրաթիվ ըլլա եւ այդ չանկերը արդյունավոր եղան միայն 6 հոգի ներգային այդ դասընթացին եւ դերգամի երկրորդ բաժինը ամսուն 23-ին պիտի ըլլա 5 բաժիններ գնդկրգե երկուքը 3 արինք 3-ը հաջորդ անգամ ամսուն 23-ին պիտի ունենանք Սակայն գուզենք հիշեցնել բոլոր անոնք որ հետաքրքրված են այս խիստ կարևոր անուշ եւ բավական դեղեցություն փոխանցող դասընթացներով կխնդրենք որ գամ ուղագի գրնակ արցանակրվիր on-line եւ գամ գրնակ արցանակրվիր եկեղեցու քրասենյակը զանգելով Եվ եթե շաբաթ օրը ծևոմը անհարմար է քեզի, խնդրենք, որ երբ գարցանակրվիկ, հիշեք, եթե օրը գա, որ նախասիրելի է, եթե դեսնենք, որ բավական հոգիներ այդ օրվան գհարմարին,
այնադեն շապատեն անգախ ուրիշ երեգո մնալ գրնանք ունենալ։ Ուրեմն կքաչալերենք, որ ցելավակույն ունեք, մասնակցիկ այս անդամակցության դասընթացներուն։ Աստծո փառք ուտանք, որ թեև այս ժահրը գա եւ ծևոմը լուրերը գսեն թե գդարածվի, բայց Աստված իր շնորհքովը մեզ բահած է եւ գբահե։ Եվ աղոթող ենք բոլոր անոնք, որոնք գվարագվին եւ գուզենք, որ նույնիսկ ցախավեր փածասական երևույթները ամեն մեկս թասեր առնենք, հոգևորապես զորանալու, հոգևորապես դերոջը ավելի մոդենալու։ Մեր ժողովները իրենց սովորական ժամերուն գշարունակվին, այս առավոտյան ժողովը 11-ին է գքաչալերենք, որ անոնք, որ ֆիզիկապես ներգա բիդելան, քիչ մը գանուխ ներգա լան, որովհետեւ թուրին արչև նախ ծեր դակության նայվի եւ ապա ներսը հարմար գերբով իրար մե հերու նստինք։ Ասիկա քաչալերելի է, որ քիչ մը ավելի գանուխ գիրագի առավոտ ներգա լակ։ Երեքշաբթի երեգո ուղագի եթերով մեր Աստվածաշունչի սերդողությունն է գշարունակենք կատարել Հովաննու ավետարանին եւ գքաչալերենք, որ երեքշաբթի իրգուն անոնք, որ Աստվածաշունչի սերդողություններով հետաքրքրված են, ժամը 7-ին միանան, շինիչ օգտակար է մինչև Հայաստանեն, մինչև Կանադայեն եւ դարբեր երկիրները գմիանան, օգտակար է աղոթողը լանք եւ եթե արգելք չունենք մասնակցենք։ Գուզենք ամեն ծևով թյուրացնել, որ ովևէ մեկը, եթե գուզե ուղագի եկեղեցին նվերմը ղրգել, նվերմը դալ, հիմա նոր գերբ մը կդածենք, շատ թյուրին, շատ բարզ, հերախոսի համարմը, որ բաստարներուն վրա տրված է, 8-1-8-6-5-9, 6-7-7-4, և եթե այս համարը գհավակես և տեքստ գիվ գնես, ուղագի կեզի գմիացնե աբահով դեղմը ուր գրնաս նվիրադությունն էլ և շատ թյուրին է։ Մեյմը, որ կրեդիտ քարտը թրիր, աբա հաջորդական անդկամներուն շատ ավելի գթյուրանա և ամիջապես կումարը և որ գտնես գիրականանա։ Քիչ մարաջ փորձեցինք և տեսանք, որ բավական թյուրին է։ Եվ դարբեր գերբեր գա, որ դերոջ եկեղեցին մեր նյութական աջակցությունը բերենք և գհավատամ, որ դերը մեզ պիտի օրհնե, երբ հավատարիմ ենք իրեն իր եկեղեցի մեջ։ Ասոնք է մեր ծանոթությունները հիմա աննանգա, որ իր թյութող ցայնովը պիտի վերացնե մեզ, պիտի վերացնե, որովհետև սրտանց գերք է, ախորժակով գերք է և դերոջը փառքին համար գերք է, աննա հրամեցեք, որ մե ետք դերոջը խոսքը Sirune lenner uvravot kenalor vorgavede paridur herchagello lun pergutyan khagutyan der
gabri gadire Ayo kite Angabri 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 Havidya Angabri Angabri Շնորհակալ ենք Աննայեն, հիմա մեր աստվածաշունչերը փանանք, որպեսզի կարենանք Տերոջ խոսքին հետևել։ Փիլիպպեցիս 3-րդ գլուխ 10-րդ համարը գսե։ Եղբայրներ, ես չեմ սեբեր, որ փռներեմ, բայց փամ մգա, որ յետևի եղածները մորցած եմ, ու արջևի եղածներուն գթիմեմ։ Այսօրվա մեր նյութը մորնալ, թե չմորնալ։ Անցյալ դարի, երբ գհիշենք դարվան ընթացքին եղած թեփքերը, երբ գհիշենք Ամերիկայի դարածքին հայրենիքի և Արցախի մեջ եղած սահմռգեցուցիչ թեփքերը, Գարձես թե մեր ողնահարին մեջեն սարսուր մգանցնի և մեզ դակն ու վրա գնե։ Երկակունթի դարածքին ամեն անհատ անցյալ դարվան ընթացքին ճաշակեց սարսափելի ժահրին ցավալի հետևանքները, որոնք աստեցություն ունեցան մեր անհատական, ընտանեկան, եկեղեցական և ազգային կյանքին վրա։ Դխրեցան սրտեր, հուզվեցան հոգիներ, և ոմանք ալ ժահրի պատճառով հավիտենականություն անցան։ Սակայն մենք հայերս շատ ավելի ծծուն կերպով աստվեցանք դարվան ընթացքին, ոչ թե միայն ժահրը, այլ նաև մեզի բաժին եղած պատերազմը, բարդությունը, անոր հետևանքով հարաճ եկած թավատրությունները, անհիմն և դհաճ ցույցերը
հազարավոր երդասարտներու մահերը, նույնքան թիվով վիրավորներ եւ հաշմանդամներ, երբ այս բոլորը գտիդենք, որպես հայեր, առանց այլևայլի, երբ մեզի գհարցնեն գուզես հիշել անցյալ դարին, անպայման միապերան հայությունը պիտի ասե, ոչ չենք գուզեր հիշել, այլ գուզենք մորնալ։ Հետաքրական է, որ Պողոս Արաքյալ գարթացված համարով գարձես թե ունի փիլիսոփայությունը, որ գսե յետևի եղածները մորցած եմ։ Թերևս մորնալ ուզողներու թեզը գպաշտպանվի Արաքյալին միջոցով։ Մորնալու դեսագետը, որ օգտակար է։ Բաներ կա, որ պետք է մորնանք, որովհետև երբ հիշողությունը գա, լավ բան չար դարձրեր։ Անշուշտ կուզեինք, որ անցյալ դարվա ընթացքին այսինչ բաները չլային, այսինչ բաները ըլլային, բայց անոնք հիմա յետև մնացած են։ Անոնցմով չենք կրնար մենք ապրիլ։ Ուստի գսեմ այս իմաստով մորցիր անցյալը, մորցիր անցյալ դարին։ Արաքյալը գսե մորնալ յետևի եղածները, բայց մեկ բան պետք է գիտնանք, հասկանանք։ Երբ Աստվածաշունչը գսե մորնալու մասին, մորնալը չնշանակեր չհիշել, ասիկա շատ լավ հասկանալու ենք։ Առողջ քիդագից անհատը չմորնար բադահած թեպքերը։ Անշուշտ կուզենք բացասական երևույթները չնչվին, բայց մեր հիշողության մեջ բոլոր թեպքերն, բոլոր բադահայրներն հոն են, ներկա են։ Մորնալ Աստվածաշունչի մեջ կնշանակե չաստվիլ անգե եւ չգարավարվիլ անով։ Որքան մարդիկ կան, որոնց հիշողության մեջ անցյալի թեպքերն է, որ զիրենք կգարավարե, իրենց առօրյան կգարավարվի, թերևս տարիներ առաջ եղած բադահած թեպքով։ Աստվածաշունչը գսե, որ անոնք պետք չէ գարավարեն մեր ներկան եւ ոչալ առաջնորդեն մեզ թեպի աբակա։ Եբրայեցիներու գրքի մեջ երբ ասված ասավ, անոնց մեղքերը եւ անօրենությունները ալ պիտի չհիշեմ, այդ չնշանակեր, որ Աստված քեշ հիշողություն ունի, այլ կնշանակե, որ այլևս անոնց մեղքերը եւ անօրենությունները իրենց թեմ պիտի չփռնեմ, իրենց թիրքին վրա, իրենց ունեցած ներկա թիրքին վրա հետ այսու աստեցություն պիտի չունենան։
Կտեսնեք որքան քաչալերական երևույթ է, երբ շիդակ կհասկանանք Տերոջը խոսքը, թե եթե այսօր վաղը, որ հագամետ եմ ես մեղք կործելու, այդ մեղքը իմ կյանքիս եւ իմ հավիտենական թիրքիս վրա աստեցություն պիտի չունենա։ Ասիգա խիստ կարևոր եւ քաչալերական երևույթ է։ Որովհետեւ ներգայի մեջ ապրենք, իրականության մեջ ներգան պետք է ապրենք աբակա եղանակով։ Եթե աբական չէ մեր արջև, մեր մեջ, մենք ներգան չենք կրնար ապրել։ Միշտ պետք է գարենանք թիդել եւ նայել հորիզոններեն անտին, Աստծո ծրագրածը, Աստծո մեզի համար պատրաստած աբական, այդ լալու է մղիչ ուժը մեր կյանքերուն եւ որմով առաջնորդվելու ենք մենք մեր առօրյայի մեջ։ Սակայն պետք է գարենանք զադորոշել իրար մե օրինակի համար։ Մենք անցյալի մեջ ունեցած ենք մեղքեր եւ անօրենություններ։ Եվ երբ գհիշենք այդ մեղքերը եւ անօրենությունները, անոնք մեր մեջ գհարաճացնեն վիճակը, որ գրկնենք այդ մեղքերը եւ անօրենությունները։ Այդ առումով մորնալու ենք մեր ցախավեր անցյալի վիճակները, քաչ գիտնալով, որ հիշողությունը հիանալի բան է, որ Աստված մեզի մարդուն տված է։ Առանց հիշողության հարաճտիմություն չենք կրնար ունենալ։ Նույնիսկ պետք է մոռնանք մեր անցյալի ունեցած հաջողությունները, որովհետև անոնք կրնան գասեցնել մեզ, որ այսօր հաջողություն չունենանք, որովհետև անցյալի հաջողությունները հաջող մեզ գքինովցնեն, գդարվինք, գգլանվինք անոնցմով եւ չենք կրնար այսօր չանք թափել հաջողելու համար։ Հաջողիլը առնչություն ունի հոգևոր կյանքի հետ։ Հաջողիլը առնչություն ունի կորձի ուսման ասպարեզներենես։ Հաջողիլը գաբունի անձնական եւ ընտանեկան ասկային, միջազգային կյանքի մեջ։ Բայց անցյալի հաջողությունը պետք չէ մեզ քերևարե։ Անցյալի հաջողությունը պետք չէ մեզ գարավարե։ Բոս արակյալի կյանքի մեջ շատ բաներ կային, շատ ծանրություններ կային, որ անցյալեն գուքային։ Եվ որովհետև արակյալը կներկայացնե հավատացյալի կյանքը, որպես մարզիկի կյանքը, որ գվազե միշտ հարաճ նայելով, թեպի մրցանակին։ Եվ արակյալը շատ ուրախությամբ այդ ծանրություններեն գուզե թեթևնալ, որբեսի գարենա ըստ արժանվույն վազել։ Բայց արակյալին համար իր անցյալի ունեցած բոլոր վիճակները ծևով ներշնչում էին իր ներգայի կյանքին։ Գգարավարեին, գխթանեին եւ գարաճնորդեին, որ իր ներգան ըլլա այն կյանքը, որ Աստված գուզե եւ գհաջի։ Թեփքերը չփոխվեցան, բայց իր հասկացողությունը, իր մոդեցումը անցյալի թեփքերուն փոխվեցան։ Եվ ահա անոր ամեն մեկս որպես հավատացյալ քույրեր գգարոդինք,
մեր հայեցագետը, մեր դեսագետը, մեր մոդեցումը անցյալի բոլոր թեփկերուն փոխվելու է։ Այսօր մեկ գեղեցիկ օրինակը Հոսեփն է։ Գիտեք անոր պատմությունը, երբ անիգա երկրորդ անգամ իր եղբայրներուն ինքնինքը հայտնեց, ոչ մեկ ոխերիմ վիճակ արդահայտություն չունեցավ, որտև Հոսեփ սկսավ նայել վիճակներուն եւ թեփկերուն Աստծո դեսանգունեն, եւ որքան հրամայական է այսօր, որ մենք մեր շուրջը եղողներուն, մեզի հետ մեր կյանքին առնչություն ունեցողներուն, երբ որևէ վիշտ, ցավ, անորոշություն, զրկանք բադահած է, այդ բոլորին նայինք Աստծո դեսանգունեն եւ այն ադեն մեր կյանքերը խաղաղությամբ պիտի թրոշմվի, այն ադեն պիտի ունենանք կյանքեր օրինագելի եւ աստվածահաճո։ Տարբեր իմաստով մենք պետք չէ մոռնանք անցյալ դարին։ Անցյալ դարվա ամեն մեկ փորձությունը եւ ամեն մեկ փորձառությունը, որ ցուն եւ ես ունեցանք, անոնք պետք է մեզի թասեր սորվեցնեն։ Եթե Հիսուս Քրիստոսի դբրոցի մեջ ուշիմ աշակերտներ ենք, ամեն մեկ բադահած թեփկե գսորվենք, թասեր գսորվենք, գթարնանք ավելի իմաստուն հավատացյալներ, գլանք ավելի բիդանի անոթներ Աստծո ցերկերում մեջ։ Եվ հրամայական է, որ այդ թասերը սորվենք։ Եթե չսորվենք, այն ադեն այն բոլոր փորձառությունները, այն բոլոր փորձությունները, որոնց մեջ են անցանք, իզուր գլա, բարապ տեղ գլա, եւ մեր կյանքին օգուտը աստեցությունը չունենար։ Աստվածաշունչը այս իրականությունը կփախտադե մարդումը, Հակոբոս գրքի մեջ կգարտանք այդ մասին, մարդը, որ հայելիին մեջ կնայի, եւ սևերած իր աչքերը հայելի մեջ իր բատկերը գտեսնե եւ վերջը գանցնի գերտա։ Այսօր մեր ասկի զավակներուն մեծամասնությունը չեն անդրադառնար անցյալ դարվա բադահած թեփկերուն վիճակներուն եւ համը չեն սորվիր։ Միայն գնային, թե ինչպես պիտի ապրին, ինչպես պիտի վայելեն։ Մենք այդպիսիներեն չլանք։ Երբ հայելի մեջ գնայիս, բահմը գանք արնես, թիդես։ Ինչ բաներ գա, որ գտեսնես, որ պետք է փոխվի, քո առօրյայիդ մեջ, որովհետեւ ըլլաս աստվածահաճո անձնավորությունը օգտագար շրջաբադիդ, ուր որ դերը թրած է եւ ուր որ գարաշնորթ է քեզ։ Եվ գխնդրեմ ըսելով ցուն անոնց մեմիլար մի մորնար անցյալը, որովհետև անցյալը թասեր ունի, որ գսորվեցնե մեզի։ Ուրեմն հիմա այս հոգիով երեք կարևոր գերբեր կան, որոնք կրնան
օգտակար ըլլալ մեզ ամեն մեկուն, թե ինչպես պիտի ապրենք, ինչ պիտի ունենք, որ մեր կյանքերը նշանակալից ըլլան, որ մեր կյանքերը ըլլան իմաստությամբ, աստվածահաճո կյանքեր ունենանք այս նոր դարվան ընթացքին։ Եկուր միասին երևակայենք, ուր գերտայինք անցյալ դարվա մեջ։ Անցյալ դարի հունվարին, չեմ գիտեր, թե այս պահուն հիշողությունը դինչվիսին է, ինչ կփափակեիր, ինչ կուզեիր ունենալ, որ դարվան ընթացքին այդ բոլորը քու կյանքիդ մեջ, անհատական, ընտանեկան, եկեղեցական ազգային, այդ բոլորը իրականանան, ինչ կուզեիր։ Բայց եղած թեփքերը դարվան ընթացքին աբակայի բատկերը չարդ ու փշուրերին, աբակայի բատկերը աղավաղեցին, և հիմա մենք պետք է նայինք աբակային տարբեր կերպով, ինչ երազներ ունեինք, որ գուզեինք իրականանան, անհատական կյանքի մեջ, ընտանեկան կյանքի մեջ, եկեղեցական կյանքի մեջ, բայց այդ բոլորը չեղան։ Եվ երբ գնայինք, թե մենք ուր գերտայինք, Սևոմը նման է փչիչային հեռախոսիդ, չէ, ամեն մեկ անհատ, որ այս փչիչային հեռախոսը ունի, մեջը գտնե դեղեցությունը, թե ուր գուզե երթալ, և ծրագիրը քեզի և ինձի կբացատրե մի քանի կերպեր կան հոն երթալու։ Ամենեն արագ կերպը և ավելի թանթաղ կերպը։ Օրինակի համար, եթե ասենք, որ այս պահուն բոլորս ալ պետք է ելնենք և թեպի աղոտքի բարդեզը երթանք։ Ոմանք կրդան ետևի թրները կործածել, հուրին և ես այս թուրը կկործածենք, մեկ երկու օքյալ այս թուրը կկործածե։ Վերջի վերջո նույն դեղը կհասցնե, բայց տարբեր ժամանակով։ Ինչ որ գտնես փչիչային հեռախոսիդ վրա, որպես ծրագիր, որպես հասցե հասնելու դեղ, ահավասիկ այդ ծևով քեզի ուղղություն կտա։ Բայց եթե անորոշ ես, հասցեմը չունիս, երթալու դեղդ հստակ չէ, վստահ եմ, որ դարօրինակ դեղեր թուն քեզ գրնաս գտնել։ Մեր կյանքերը պետք է ուղղվին։ Եվ գթելացրեմ, որ եթե քու կյանքիդ մեջ փափակ մգար, երազներ գային, որոնք կուզեիր իրականացնել, անոնք միտքդ բահե, և նաև վերհիշե, որ Աստված քեզի ինչ բարգևներ տված է, և այս երկուքը միացուր գազմելով հագիրճ նախատասությունը, իմ այդ նախատասությունը կսկսի իմ խանդավառությանս պատճառը,
Get. Փարմտիր այդ տեղը եւ աբա թույլ դուր որ այդ առաջնորդեք ես նոր դարվան մեջ են եւ դոր դարյեն անտին երկրորդ վերարժևորե ինչպես երթալդ մեյմը որ նպատակդ գիտնաս աբա պետք ունիս նայելու հոն հասնելու լավակույն գերբը պետք է երթաս շիդակ դեղը շիդակ ջամփով երբեմն գորոշենք լավ ուղղությունը բայց յետքը գշեղինք այդ ուղղությունեն նման է երբ սխալ ջամփու մեջ ենք եւ Գրգին փչիչային հերախոսին գեդևինք, փչիչային հերախոսը գսե recalculating, նորեն գհաշվե, բադահաձ է կեզի, որ դեղմը բիդերթաս, խջողումի գամ այլ բատճարով ուրիշ ճամպամը մդածես, ամիջավես կսկսի ահազանքել, recalculating, որբեսի կեզի գրգին պերը շիդակ ճամպում մեջ, Որքան հաջախտուն եւ ես շիդակ ճամփայեն գշեղվինք եւ դերը միշտ իր խոսքովը recalculate կնե միշտ մեզի գրգին գհաշվե որբեսի շիդակ ճամփում մեջ ըլլանք անգերց եղիր անցիդ հետ նայիր գյանքիդ ուղղության արդյոք նպատակդ բադվախնդրությամբ գհեդաբնթես, հավասարագշություն գբահես, քու գյանքիդ, կորձիդ և հարապերություններուտ միջև։ Ընդանիք, հարապերություններ, եկեղեցի, ինչ է թիրքդ այս բոլորին հանդեպ, Արդյոք միջոցներդ կկործածես լավակույն գերբով ծարայելու ուրիշներու ծարայելու աստծո։ Եվ երորդ վերստին գավիր քու ստեղծիչիդ հետ։ Վերստին գավիր աստծո հետ։ Սողոմոն ըստ Տերոջ խոսքին ամենեն իմաստուն անձնավորություններ, որ երկրի վրա ապրած էր։ Եվ անիգա քրեց հետևյալը, եւ քրեց իր կյանքի վերջավորության։ Քու ստեղծիչդ, երդասարտությանդ օրերում մեջ հիշե։ Թեր թշվարության օրերը չեկած, Եվ այն դարիները չհասած, որոնց մեջ պիտի ըսես, թե անոնց չեմ հավնիր, ժողովող 12 Ընդհանրապես մարդ արարածը ներառյալ հավատացյալներ մահը չեն սիրեր, մահվան մասին խոսելու գվախտանք գսկուշանանք և գվարանենք, որովհետև բոլորը սա գուզենք կյանքը ապրիլ։ Բայց մեկ բան ըստույք է, օրմը, երբ գլա այդ օրը չենք գիտեր, բայց օրմը պիտի մերնենք։ Եվ հետևաբար իմաստություն է մահվան հետ հաշտված հավատացյալը ըլլալ։ Երբ գուզե թողքա այդ օրը, ես պատրաստ եմ մահվան, այդ ըլլալու է հավատացյալին թիրքը։ Երբ քու ստեղծիչդ գհիշես, քու ստեղծիչդ ըսկանչելի ծրագիրը ունի քեզի համար։ Եվ անոր
Քակատնագետը անոր փաստակույն վիճակը եւ դեղը երկնքի մեջ է իր հետ իր փարավոր ներգայությանը մեջ Ընդհանրապես մենք մահը գանդեսենք բայց եկեք այսօր միասին որոշենք թե ոչ ժահրեն ոչ բادرազմեն եւ ոչ ալ որևէ անագնգալ թեփկերը որ գրնա բադահիլ այս տարվան ընթացքին անոնք պիտի ճուղեն մեզ եւ պիտի չխափանեն մեր հարաբերությունը Աստծո հետ քու ստեղծիչիդ հետ Պետք է սպասենք նայելու թե արդյոք ես Աստծո հետ հաշտված եմ այդ պետք է իրականությունը լա վարգյամը առաջ Հիսուս Քրիստոսով հաշտվել Աստծո հետ այդ է ապահովությունը եւ ադիգա մեզի գուտա վստահությունը եթե ես այսօր մեռնիմ իմ աչքերս երկնքի մեջ Աստծո փառքի մեջ պիտի փանամ Աստված մեզ չէ փրկած մարմնավորի համար այլ մեզի փրկած է հավիտենականության համար բայց այս մարմնավորը պատրաստության ժամանակաշրջան է Թասընթացներու հետևելու արիթ է սորվելու եւ պատրաստվելու քալիքին որ պետք է պատրաստվենք ինչպես որ բոլորս ալ կպատրաստվենք երբ եղանակը գծրդի գսկսենք ավելի ծմերնային հակուստներ գոշիկներ կործածեն բայց երբ քարդանային ամառվա եղանակը գուքա այդ ծմերնայիններեն կթեթևնանք անոնց մե կհերանանք այդպես է հոգևոր կյանքը միշտ պատրաստություն ունենալու ենք Այս բոլորը պիտի վերաթասեն մեր կյանքերը եւ պիտի վերաթասեն կարևոր նյութերու շուրջ նյութեր որոնք մնայուն աստեցություն ունին հավիտենական աստեցություն ունին մեր կյանքերում մեջ ուրեմն թեպի հարաճ ուրեմն վեր նայինք ոչ թե ետ նայինք այն մարզիկը որ կուզե ընթացքը վազել յետև նայելով անպայման պիտի քլդորի կեդին եւ երբ ինքը գքլդորի ուրիշ վազողներու յալ արկելք գլա գտեսեք որքան կարևոր է որ մենք թեպի հարաճ թեպի աբակա նայինք որ Աստված ըսկանչելի բաներ պատրաստած է մեզի համար մարզիկները այդպես են եւ ամեն մեկ հավատացյալ այդպես լալու է աչ ցախ չնայել յետև չնայել այլ միշտ հարաճ նայել որբեսի այդ մրցանակին հասնենք թող այս տարին մեզ ամեն մեկուն համար լեցուն ըլլա հույսով երթուն գրնաս դերոջը զորությամբ թեպի հարաճ շարժիլ թեպի անորոշ աբական հստակ եւ որոշ գիտությամբ որ Աստված մգա որ քեզի գսիրե Աստված մգա որ քեզի քու պետքերդ կհայթայթե եւ Աստված մը որ գարաչնորթե նպատակագետիդ որ գարժե հետապնդել մորնալ չմորնալ Աստծո խոսքը հստակ կնե գսորվեցնե որբեսի գարենանք ըլլալ այնպիսի անհատներ որ գվազե ընթացքը եւ իր արչեւ մեկ նպատակ ունի մրցանակը առնել
Դեր օրհնե ամեն մեկս արադաբես մեր վերջին երկը 479 բիդելլա անշուշտ ցեզի համար բաստարներուն վրա տրված կլա 479 խոր ավելի Երկնավոր հայր, շնորհակալ ենք քո խոսքիդ արադության համար, շնորհակալ ենք, որ անգամ ևս խոսեցար մեզի, որովհետեւ արթուն հավատացյալները լանք, քո խոսքովդ գերագրվող եւ քո խոսքովդ կառավարողները լանք։ Կխնդրենք, որ օգնես եւ օրհնես մեզ, որ այս պատկամի ճշմարտությունները մեզի հետ տանենք եւ մեր կյանքերում մեծ յուրացնենք օրհնե ամեն մեկս որովհետեւ օգտակար լանք մեր շուրջիներուն եւ անցյալի բադահած թեփկերեն միշտ թասեր սորվելով եւ հարաճ երթանք օրհնե եւ բահե մեզ Հիսուսի անունով ամեն այս վաշտամունքի ընթացքը գավարդենք Փարապանության երկով եւ օրհնության աղոթքով Եվ հիմա դերը օրհնե մեզ եւ բահե մեզ, դերը իր երեսը վերցնե մեր վրա եւ օրհնի մեզի, դերը իր թեմքը բայցարացնե մեր վրա եւ խաղաղությամբ առաջնորդե մեզ։ Եվ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգին քաղցր հաղորդակցությունը մեզի մերիներուն եւ մեր ասկի բոլոր զավակներուն հետ լա այժմ եւ միշտ հավիդյանս հավիդենից ամեն Աստծո փառք ու դանք որ այս առավոտ մեզի հետ եղաք ոմանք ֆիզիկապես Տերոջը դանը մեջ եղան գաղութենք որ Տերը շարունակե օրհնել ցեզ
բահել ցեզ, առաջնորդել ցեզ։ Եվ հիմա գսենք առողջ մնացեք, Հիսուսով ապրեցեք եւ Տերը գամի եկող գիրագի ժամը 11-ին կտեսնվենք, եթե ֆիզիկական առողջությունը կներեք, ուզենք տեսնել անձնավես ծեր թեմքերը եւ հիմա գսենք ցտեսություն դերնցես։